Մամուլի ասուլիս լորու մարսպետարանում մարսպետ Արթուր Նալբանդյանը պատասխանել է լրագրողների հարցերին, երակողմ համագործակցության շրջանակում հերթական անակնկալը, կարնան առաջին օրը միջոցառում նվիրված կանանց տոներին, օրվա հերոսները տարեցների տան կին բնակիչներն են։ Մոլորակի ռեպորտաժի արձագանքը քաղաքապետարանից Երևանյան խճուղի 9 շենքի համար պատկան մարմինը թիթեղներ կհատկացնի։ Արևակալի ժամերգություն մեծ պահքի շրջանում առաջին արարողությանը մասնակցել են Կուգարած թեմի բոլոր հոգևոր հայրերը և Ծաղկաձորյան հերթական երրորդ հանգստի մանդրամասները։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես Մամուլի ասուլիս լորու մարսպետարանում այսօր մարսպետ Արթուր Նալբանդյանը պատասխանել է լրագրողներին հուզող հարցերին, Անահիտ Կարապետյանն է ամբողջացրել հարցերն ու պատասխանները։ Կարնան առաջին օրը մարզի ղեկավարը 2016-ի արվածն ու չարվածն է ներկայացնում լրատվամիջոցներին։ Մարզպետ Նալբանդյանին ուղված հարցերը 16-ի առաջընթացի ուտերացումներից մինչև համապետական ու հետ համայնքային ընտրական պատկերն էին ամփոփում։ Արդյունաբերությունը 2016-ին առաջընթաց է ապրել 2015-ի համեմատությամբ 11 միլիարդ դրամի աճ է գրանցվել։ Գյուղատնտեսությունը գրեթե նույն ցուցանիշներն է արձանագրել, իսկ շինարարությունը առևտուրը նվազել են որոշակիորեն։ Չնայած որ մարզում զգալիորեն մեծ է եղել ճանապարհաշինության ուղված ներդրումների ծավալները, իսկ ահապետական ներդրումներ մարզերի համաչափ զարգացման հրատապ ծրագրերի միջոցով այս տարի սպասել է պետք։ Հատկացումներն արդեն կան, ոլորտներն էլ քննարկման հարթակում են։ 150 միլիոն դրամ ֆինանսական աջակցություն, որպեսզի հրատապ ծրագրերը իրականացվեն մարզում, որոշակի չափով արդեն նախնական ծրագրերը պատրաստ են, ուղղակի առաջնահերթությունը տալու ենք այն ծրագրերին, որոնք նախորդ տարիներից նախագիծ նախահաշիվները պատրաստ էին, նախագիծ նախահաշիվները հիմնականում պատրաստվել են համայնքային բյուջեների կողմից և առաջնահերթությունը տալու ենք կոնկրետ այդ համայնքներին։ Իսկ որտեղ որ նախագիծ նախահաշիվները պատրաստ չեն, մենք արդեն հայտարարել ենք մրցույթ, նախագծողները կմասնակցեն, կտեսնենք որ կազմակերպություններն են շահում մրցույթը և իրենք տեղերում համայնքներում արդեն կկատարեն նախագիծ նախահաշիվներ ըստ իրենց շահած մրցույթի, ըստ այդը արդեն կներկայացնենք կառավարությունը, ինձ թվում է կառավարությունը շատ արագ ֆինանսավորումը կապահովի և մենք կիրականացնենք։ Արդյոք մարզի ղեկավարը նախընտրական լարվածություն զգում է մարզային ռետինգային ցուցակով պայմանավորված Նալբանդյանի պատասխանը բացասական էր, մարզպետ Նալբանդյանը դեռևս լարվածություն չի նկատում։ Ռետինգային թեկնածուների մեջ էլ ինչ-որ պայքար պետք է լինի։ Բայց այս պայդրությամբ, եթե դուք լարվածություն տեսել եք, ես ինքս լարվածություն չեմ զգում, մրցակցում բնականաբար լինելու է ոչ միայն այլ քաղաքական ուժերի, այլ նաև հենց մեր քաղաքական ուժի ներկայացուցիչների մեջ։ Եվ այս պարագայում ես առողջ մրցակցության կողմնակից եմ, այս պայդրությամբ կրկնում եմ, որևէ լարվածություն ես չեմ նկատել, վստահ եմ ու համոզված, որ միջև ապրիլի 2-ը լարվածությունը չի խորանա, չի արմատավորվի, որովհետև մենք նաև մտածում ենք, որ ապրիլի ընտրություններից հետո Վանաձորում և հատկապես մարզում լինի ավելի առողջ մթնոլորտ, քան մենք պատկերացնում ենք։ Ինչ վերաբերում է Վանաձորի ավականունի ստերին, մարզպետը բոլոր դեպքերում կողմնակից են նրան, ինչն արվում է օրենքի սահմանում։ Մոտեցումը հստակ է, իրենք կողմնակից են, Վանաձոր քաղաքի կառավարումը դարձնել մասնակցային և շահագրգռված են, որպեսի բոլոր քաղաքական ուժերը Վանաձորի կառավարման գործընթացին լինեն մասնակից։ Իսկ թե օրենքը ինչ է պարտադրում, դա արդեն համայնքի ավականին և համայնքի ղեկավարը որոշում կկայացնեն, թե հաջորդ նիստը կայացնելու են, թե ոչ, դա արդեն հարցը պետք է ուղեք իրենց։ 2016-ի կատարած աշխատանքների թվում են նաև աղետի հետևանքով բնակապահովման խնդրի լուծման ուղված քայլերը։ Այդուհանդերձ խնդիրն առկա է ու բաց գյուղական համայնքների գծով, մարզպետ Նալբանդյանն ասում է, որ այս ուղությամբ ևս աշխատանքներ տարվում են։ Շուրջ 225 միլիոն դրամի ծրագիր իրականացրինք 50 ընտանիքի համար, մենք նաև Վանաձորի 14 ընտանիքի խնդիրը ամբողջությամբ լուծեցինք, բաց է մնացել գյուղական համայնքների 350 ընտանիքների հարցը, կառավարությունում մենք քննարկել ենք, վարչապետի կողմից կա հանձնարարական քաղաքաշինության նախարարությանը, որպեսի
քաղաքաշինությունը մարզպետարանների հետ, խոսքս վերաբերվում է Լոռի, Շիրակ եւ Արագածոտեն մարզպետարանների հետ, մի հատ ամբողջական գույքագրում կատարեն, որպեսզի հասկանանք ինչ տարբերակներ կա, որովհետև համայնքի ղեկավարները բնակիչների հետ երբ որ խոսում են, կա առաջարկություն, որ ֆինանսական աջակցություն լինի, այլ ոչ թե զրոական վիճակից բնակարաններ կառուցվի, բայց մեր մարզում մենք գիտենք, որ կան նաև արդեն իսկ կիսակառույցներ, որոնք շուրջ 2-3 տարի մնացել են որպես կիսակառույց։ Պետք է հասկանալ, կիսակառույցին ֆինանսական աջակցություն անել ավարտին հասցնելն է շատ ավելի շահեկան տարբերակ, թե միջև 30% շինարարությունը այլ մոտեցում լինի, միջև 50% այլ, 50%-ից բարձր այլ մոտեցումներ։ Այսինքն հիմա քննարկման փուլում է և շատ շուտով վերջնական որոշում կկայացվի և կներկայացվի արդեն վարչապետին։ Ասուլիսին հնչած հարցերի թվում նաև 2017-ի անելիքներն են Սմարտ գաղափարը, դրան շարքում առաջնայինն է։ Սմարտ գաղափարը պետք է լինի բոլոր ոլորտներում։ Պետք է Սմարտ գաղափարին լուրջ ուշադրություն դարձնել, որովհետև Սմարտ գաղափարը ինքնանպատակ չէ, Սմարտ գաղափարի նպատակը հիմնական դա մարզի տնտեսության զարգացումն է բոլոր ոլորտներում, որովհետև մենք գիտենք, առանց ՏՏ ոլորտի որևէ ոլորտ չի կարող ավելի արագ տեմպերով զարգանալ, քան մենք ցանկանում ենք։ Հարցեր հնչեցին նաև Ուրասար կատնաջուր ճանապարհահատվածի հաճախակի փակման մասին, նաև M6 ավտոճանապարհի շինաշխատանքներից խոսք գնաց։ Առաջինի դեպքում ճանապարհի խնդիրն առաջ է գալիս ոչ թե ճանապարհաշինարարի վատ աշխատանքի պատճառով, այլ հաճախակի տիող բուքն է ստեղծում խնդիրներ։ M6-ի շինարարության երկրորդ մասն էլ շուտով կսկսվի։ Ասուլիսին հնչեցին նաև այլ հարցեր, իսկ վերջում մարզպետն Ալբանդյանը չշրջանցեց օրվա խորհուրդը։ Շնորհավոր գարնան առաջինօր։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, բարեկամներ, այժմ խոսելու ենք գարնան առաջին օրվա, գարնանային տոների մասին, մասնավորապես անդրադառնալու ենք մի նախաձեռնության, որը արդեն ունի ավանդական է, ունի տարիների պատմություն և նախաձեռնում է Տրոյա Կրեդոն աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության և Լոռու մարզպետարանի։ Այժմ մեր տաղավարում հյուրընկալել ենք Դիանա Մարտիրոսյանին, ով հանդիսանում է Տրոյա Կրեդոյի հիմնադիր տնօրենը։ Դիանա, ողջույն։ Միանգամից անդրադառնանք պատմությանը, ինչ ավանդույթի մասին եմ ես խոսում, որից հետո արդեն այսօրվա միջոցառմանը կանդրադառնանք։ Ասեմ, որ շատ հաճելի ավանդույթ է դարձել, մենք արդեն 4-րդ տարին գարնան առաջին օրը նշում ենք նկարահանումների հրապարակում, նշում ենք կանանց շրջապատում և ասեմ, որ արդեն 100-ից ավելքին ենք տեսել ժպտացող հենց գարնան առաջին օրը։ Բավական հետաքրքիր է իմ կարծիքով, որովհետև միամսյակ, բայց կանայք առաջին օրը նշում են մեկ այլ ուրիշ խանդավառությամբ, իսկ այսօր մենք գնացել ենք Վանաձորի տարեցների տուն։ Ասեմ, որ յուրաքանչյուր տարի մենք փորձում ենք անել այնպիսի մի նախագիծ, որ տարբերվի մյուսից, բայց էլի հիմքում լինի կանանց ուրախացնելու, ժպիտ պարգևելու և տոն դարձնելու առիթը։ Շատ բարի, եւ հավաստորեն տարեցների տուն, համոզված եմ, այնուամենայնիվ տարբերվեց միջոցառումը, տարբերվեց իրադարձությունը, ինչով տարբերվեց։ Ասեմ, որ տարբերվեց նրանով, որ բոլորս շատ հուզված էինք, նախապատրաստական աշխատանքներից սկսած մինչև նկարահանման ընթացքը, ինձ թվում է դու էլ այնտեղ էիր ու կփաստես, որ բավականին հուզիչ է, երբ այն տատիկները, որոնք անցած ճանապարհ ունեն, անցած կյանք ունեն, իրենց կյանքի վերջին տարիներ անց են կացնում ամեն դեպքում միայնակ ու այնտեղ, որտեղ որ չունեն ընտանիք, չնայած որ կարելի ասել, որ գտնվում են ջերմ մթնոլորտում, ունեն բավականին շատ ընկերներ, պապիկներ, որոնք հոգում են նրանց մարտի 8-ի այդ նվերների հարցը, ես նախապատրաստական ընթացքում նկատեցի, թե ինչքան ջերմ են վերաբերվում պապիկների տատիկներին, բայց այնուամենայնիվ պետք է նշենք, որ հուզիչ էր ու չէի ուզենա, որ երբևիցե որևէ կին, տատիկ, պապիկ հայտնվի այն հաստատությունում, որտեղ որ մենք այսօր էինք։ Շատ բարի, եւ մեր հեռուստադիտողներին այժմ մեր զրույցի ընթացքում առաջարկում եմ դիտել այն կադրերը, որոնք հաջողվել է այս պահի համար ունենալ։ Այդ ընթացքում հնարավորինս համառոտ ներկայացնենք ընթացքը միջոցառման։ Ես փակագծեր բացել չեմ սիրում, դու էլ երևի, բայց ասեմ, որ նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել թե Լոռու մարզպետարանին, թե Ֆորտունայի հեռուստաընկերության, թե մեր բոլոր այն գործընկերներին, ովքեր թիմով աշխատում են, առանց թիմի, առանց այն մարդկանց, որոնք մեր կողքին են, ոչինչ չի ստացվի։ Չեմ բացի փակագծերը, որ հետաքրքիր նայեն թե ընթացքը, թե բովանդակությունը, բայց կասեմ, որ մեր գործընկերները շատ են, ցանկանում են որոքնեն և ամեն ինչ կար։
մի խոսքով ամեն ինչ կար ու ամեն ինչ ունեինք, կարևորը որ մենք ստացանք այն արդյունքը, որի համար որ գնացել էինք այդ տուն, ստացանք տատիկների ժպիտները, ստացանք նրանց բարի խոսքերը, օրհնությունը եւ մի փոքր իրենց օրը տուն դարձրեցին։ Եվ փաստորեն սկզբունքը հետեւյալն է, ամեն տարի տարբերվել, իհարկե հիմքում մնում է միևնույն, հա, գաղափարախոսությունը, բայց տարբերվել։ Ուզում եմ առանձնանալ պարտադիր անցած տարվա 2016-ի միամսյակին, համոզված եմ հեռուստադիտողները հնարավորություն կունենան այս տարի էլ դիտելու։ Ես երբ ասում եմ դաժան մեկ ամսյակ, ոչ ոք ինձ չի հասկանում, բայց դու ինձ շատ լավ կհասկանաս, որովհետև այդ միամսյակը քեզ համար ավելի դաժան էր, քան ինձ համար, թիմի համար ամեն դեպքում, բայց ասեմ, որ իմ ամենասիրելի տարիներից մեկն էր։ Չնայած եթե խոսենք ամեն տարի, ամեն գարնան առաջին օր, ես ասում եմ, որ այս տարի ամենասիրունն էր, այս տարի ամենալավն էր, այս տարի մենք ավելի շատ կանանց ժպիտներ պարգևեցինք, բայց այդ միամսյակը տարբերվեց նրանով, որ մենք անդրադարձանք ոչ միայն կանանց օրը տոն դարձնելուն, այլ նաև կանանց բացահայտելուն։ Ամենահետաքրքիր ընթացքն է, երբ դու կնոջը բացահայտում ես, մանավանդ աշխատող կնոջը, տան պայմաններում, երբեմն առանց շպարի, երբեմն շատ-շատ անկեղծ։ Մի խոսքով մենք բացահայտեցինք նույնիսկ շատ գաղտնիկներ, որոնք մեր հեռուստադիտողները կամ իրենց շրջապատող մարդիկ չգիտեին։ Դա հետաքրքիր նախագիծ էր, ես կուզենամ, որ ինքը ընթացք ունենա ու շարունակություն ունենա, բայց քանի որ գիտեմ ինչքան դաժան է, այս տարի մենք սահմանափակվեցինք մեկ նախաձեռնությամբ ու հուսով եմ մյուս տարի։ Այնուամենայնիվ հեռուստադիտողները այս տարի կունենան հնարավորություն տեսնելու։ Ես շատ եմ ուզում ու ամեն ինչ կանենք, հեռուստաընկերության ծրագրերի մեջ ընդգրկված է միամսյակը։ Մենք նորից մոլորակի հավելվածում պետք է որ ունենանք յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր կնոջ պատմություն, այնուամենայնիվ կունենանք նաև տղամարդկանց շնորհավորանքներ, որովհետև մեր մարզում տղամարդիկ շատ են, որոնք ցանկանում են շնորհավորել կանանց, կունենանք նույն նախագիծը կրկնությամբ, չնայած համոզված եմ, որ մեր հեռուստադիտողը մեծ հաջողքով կնայի կրկին։ Շատ բարի, եւ ամփոփելով արդեն մեր ծույցը, ինչ պետք է սպասել Երակոգմ համագործակցությունից եւ մասնավորապես Տրոյակրեդիտից։ Երակոգմ համագործակցությունը գիտես, որ շատ-շատ արդյունավետ է, մենք բացի կանանց տոներին նվիրված նախագծերը ունենք նաեւ շատ այլ նախագծեր, որ տարվա ընթացքում կատարում ենք, բայց ասեմ, որ Երակոգմ չի գիտեմ, բայց Տրոյակրեդոն այս տարի 10 տարին է նշելու։ Եվ հույս ունենք, որ կհավաքենք մեր բոլոր այն գործընկերներին, որոնք 10 տարիների ընթացքում մեր կողքին էին ու ինչ-որ մի հետաքրքիր նոր նախագծով հանդես կգանք, հուսով եմ, որ Երակոգմ համագործակցությունը այնուամենայնիվ կլինի հիմքում։ Երակոգմ համագործակցության պատուգները մենք դեռ քաղելու ենք ամեն դեպքում, որովհետև առաջիկայում ունենք թե մայիսյան տոներ, թե հունիս մեկյան տոներ։ Ամեն դեպքում յուրաքանչյուր տոն մենք կփորձենք դարձնել իսկապես տոն, հենց այն թիրախի համար, ում նվիրված է տոն։ Շատ բարի, շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, իմ զրուցակից Դիանա Մարտիրոսյանն էր, ով հանդիսանում է Տրոյակրեդո գովազդային գործակալության հիմնադիր տնօրեն։ Այժմ առաջարկում եմ դիտել փոքրիկ պատառիկներ այն միջոցառումներից, որ այսօր տեղի է ունեցել Վանաձորի տարեցների տանը և որը պետք է առարձակվի Ֆորտնալորու մարզային հեռուստաընկերության եթերում հենց մարտի 8-ին և նվիրված է կանանց տոներին։ Դիտենք ու վերադառնանք։ Եվ ուզում եմ ձեր յուրաքանչյուր օրը այսօրվա նման պայծառել, որովհետև գարնան գալու հետ օրը չափազանց պայծառ էր, եւ ուզում եմ ձեր յուրաքանչյուր օրը այսօրվա նման պայծառել, ուզում եմ ձեզ նաև վստահեցնել, թե որպես այլ մարդ, թե որպես լոռու մարսպետ,
որ լորու մարզպետարանը միշտ լինելու է ձեր կողքին, միշտ փորձելու է աջակիցը լինել ձեր ցանկացած նախաձեռնության։ Մոլորակի ռեպորտաժի արձագանքը քաղաքապետարանից Երևանյան խճուղի 90 շենքի համար պատկան մարմինը թիթեղներ կհատկացնի։ Արձագանքի հետքերով գնացել է Հերմինե Յավրյանը։ Վաղարավոտից Վանաձորի մի շարք փողոցներում իրականացվում են փոսերի խճճալացման աշխատանքներ։ Քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի ղեկավարի պաշտոնակատար Կարեն Պարավյանի խոսքով, ցնհալով պայմանավորված փոսային նորոգումներ ներկայումս չեն իրականացվի, փոխարենը խնդիրը ժամանակավորապես կհարթեն անանցանելի փողոցների խճճալացմամբ։ Աշխատանքները սկսվել են Դեմիրճյան Բաղրամյան խաչմերուկից և մինչև օրվա վերջ հասել Տիգրան Մեծ փողոց։ Խճճալացում նախատեսվում է քաղաքի մի շարք այլ փողոցներում եւս։ Սանովական փողոցում, Հալաբյան փողոցում, Երևանյան, Արտանանց, Գրիգոր Լուսավորիչ, Մոսկովյան, բոլոր փողոցները չթվեն, հատ-հատ բոլոր փողոցներում նախատեսված են նման աշխատանքներ։ Աշխատանքները կշարունակվեն բոլոր այն փողոցներում, որտեղ անանցանելի ճանապարհներ կան։ Այսօր, վաղը, մյուսօրը մինչև կվերջացնեն բոլոր այդ աշխատանքները։ Տարվայի ժամանակահատվածում փողոցների անցանելիությունը պահպանելու և երթևեկը չխոչընդոտելու ամենանպատակահարմար միջոցը փոսերի խճճալացումն է, նշեց Պարավյանը։ Թե որքան ժամանակ հալոցքի պայմաններում խիճը կմնա փոսերում, պարզ չէ, սակայն Կարեն Պարավյանի հավաստմամբ անհրաժեշտության դեպքում լրացուցիչ աշխատանքներ ևս կտարվեն։ Իհարկե արդյունավետ կլինի, մինչև աշխատանքները սկսել է ասֆալտապատման ընթացիկ նորոգման, անհրաժեշտություն եթե լինի, նորից ևս մեկ անգամ ամբողջ քաղաքում քճալիսման աշխատանքներ կկատարվեն։ Քաղաքապետարանից արձագանքեցին նաև Երևանյան խճուղի 90 հասցեի հանրակացարանի խնդրին։ Շաբաթ առաջ տանիքի ուրեմն արևմտյան հատվածում կար սառցապատված մաս կար, որը մենք միջնորդեցինք, անոր ուղարկեցինք, մաքրեցին, այնտեղ ցնհալի հետ կապված խնդիրներ էր առաջացել, այդ հատվածում խնդիրը լուծվեց, հիմա մյուս հատվածում խնդիրներ կա, այսօր բնակիչները եկել են, խնդիրը վաղը կգնան մեր բաժնի աշխատակիցները կուսումնասիրեն, կտեսնենք ինչ ծավալի աշխատանք հանդեղ անհրաժեշտ, բնականաբար հարցին լուծում կտանք, անհրաժեշտ թիթեղները կուղարկենք, բանվորներին կուղարկենք, հարցը կլուծենք։ Առաջիկա 10-15 օրերի ընթացքում քաղաքապետարանի համապատասխան բաժնի կողմից քայլեր կձեռնարկվեն նաև շենքի փտած հատակի վերականգնման ուղղությամբ։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք մեծ պահքի շրջանում։ Առաջին արարողությանը մասնակցել են գուգարած թեմի բոլոր հոգևոր այրերը, ինչ արարողության մասին է խոսքը, գիտի և ներկայացնում է Վաչե Մատինյանը։ Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում հանդիսապետությամբ գուգարած թեմի առաջնորդ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Շուրջանի անցկացվեց Արևագալի ժամերգությունը, որին մասնակցում էին թեմի բոլոր քահանահայրերը։ Արևագալի ժամերգությունը անցկացվում մեծ պահքի շրջանում, եկեղեցական դոնացույցի համաձայն տարին բաժանվում է տոնական և պահոց օրերի։ Պահոց 158 օրի մեծ մասը կարճատև պահքեր են, օրապահքեր և շաբաթապահքեր, իսկ առավել ժողովրդականություն վայելող և ամենաերկարատևը մեծ պահքն է, որ այս տարի սկսվում է փետրվարի 27-ից և ներառելով Շաբաթը կտևի 48 օր։ Պահքի միասնական այս աղոթքը նվիրված է հայ ժողովրդի հոգևոր անվտանգությանն ու բարօրությանը, ինչպես նաև երկրի սահմանների խաղաղությանը։ Մեր ժամերգությանը, որպես արևագալի առաջին ժամերգություն, մասնակցեցին գուգարած թեմի ողջ հոգևոր տասը, թե քահանահայրեր, թե կուսագրոն հոգևորականներ, թե սարգավակներ և թե մեր ժողովուրդը, ովքեր եկան, մասնակցեցին և միասնական աղոթք բարձրացրեցինք մեր երկրի հոգևոր անվտանգության, սահմանների խաղաղության համար հատկապես։ Արևագալի ժամերգությունը հայ եկեղեցու 9 ժամերգությունից 3-րդն է, որը գրվել է 12-րդ դարում և հաստատվել Սուրբ Ներսես շնորհալու շարականներով։ Այն առանձնանում է իր երաժշտությունով, քանզի հենց արևագալի ժամերգությունը անց է կացվում հայկական ավանդական շարականների ուղեկցությամբ։ գուգարած
Արվեստի առաջնորդը խոսելով արևակալի ժամերգության մասին նշեց դրա կարևորությունը։ Նրա խոսքով արևակալի ժամերգությունը հնում կատարել են նաև զինվորականները, ովքեր հսկելով հայրենիքի սահմանները շարականներ են երկել, որպեսզի գիշերները չքնեն։ Այդ կերպ առարողությունը եկել մեր օրերն է հասել, և ես շատ եմ ուզում, որ մեր ժողովուրդը արևակալի այս գեղեցիկ ժամերգություններից և շարականները ըմբոշխնի, ուղղակի վայելի, ապրի, հոգեզմայլ է, հոգեթովի չէ այս ժամերգությունները, շարականները, լավ կլինի, որ յուրաքանչյուր մարդ ամեն առավոտ ժամը 10-ին գա նարեկացի եկեղեցու և վայելի այս ժամերգությունների հոգեբարար պտուղները։ Արևակալի ժամերգությունը մեծ պահքի մի մասն է, խոսելով պահքի խորհրդի մասին, Կուգարասեմի առաջնորդը նշեց, որ ժողովուրդը մեծ պահքի ժամանակ հիմնականում շեշտը դնում է սննդակարգի փոփոխության վրա, սակայն դա մեծ պահքի չնչին մասն է կազմում։ Արքեպիսկոպոս Չուրջանի խոսքով մեծ պահքը հնարավորություն է ընձեռում ազատվել բոլոր մեղքերից և դրանով իսկ ավելի մոտ լինել Աստծուն։ Մեծ պահքի շրջանը մեծ հնարավորությունն է տալիս մեր Սուրբ Եկեղեցին, որ մենք կարողանանք ինքնամաքրվել։ Ինքնամաքրվել ինչ է նշանակում? Ազատվել այն մեղքերից, այն հնից, այն հին վատ սովորություններից, որ մենք ամբողջ տարին մեզ հետ քաշ տվեցինք այդ վատ սովորությունները։ Դա կարող է լինել ծխելը, հարբեցողությունը, շատակերությունը, հայոյախոսությունը, ինչ բան, չարախոսությունը, բամբասանքը և այն բոլոր սովորությունների ձերբ ազատվելու մի ժամանակահատված է։ Այդ կերպ մենք մեզ պետք է ինքնամաքրմամբ տիրոջը մոդեցնենք, այսինքն Աստծուն հասնենք, մեր կյանքը ինքնին ճանապարհորդությունը։ Մենք հանգրվան առ հանգրվան կյանքի տարբեր ժամանակահատվածներում մեր հասունության, ինքնագիտակցության հետ միասին ձեռք ենք բերում ինչ-ինչ վարժություններ, սովորություններ վատ իմաստով, և ունենում ենք նաև լավագույն հաջողությունները մեր կյանքում, ձևավորվում ենք իբրև առողջ մարդ, գիտակից մարդ, այդ առողջը պահել, այդ անառողջից հեռանալ, ազատվել։ Ահա մեր խնդիրը սա է, որ մենք ուզում ենք մեր յուրաքանչյուր հավատացյալ, բարեբախտ հավատացյալ հայ մարդ ինքնամաքրման այս ժամանակահատվածում մի քիչ մտածի իր մասին, իր հոգու առողջության մասին, առողջացման մասին։ Խոսելով մեծ պահքի ներգրավվածության մասին, Տերսեպու արքեպիսկոպոս Շուրջանը նշեց, որ Լոռու մարզում վերջին տարիներին ձևավորվել է մի նոր մշակույթ, որը ընդգրկում է երիտասարդներին։ Վերջինները ցանկանում են ավելի մոտ լինել եկեղեցուն և մասնակցում են բոլոր արարողություններին։ Հատկապես երիտասարդությունն է, որ ձգտում է հասանելի դառնալ, մասնագիտ դառնալ մեր եկեղեցական արարողություններին։ Դա ինքնին խոսում է, որ առողջ սերնդափոխություն է տեղի ունենում, որ եկեղեցական հին ավանդությունները նոր սերնդի կողմից նույնպես ընկալվում են, և որպեսզի այն, որով նրանք ապահովում են մեր այս ամբողջ գեղեցիկ մշակույթի ավանդության շարունակականությունը։ Բրավո պետք է ասել, հալալ լինի մեր երիտասարդությանը, ովքեր որ փոխարինում են ավագ սերունդին ավելի գրագետ, ավելի ուշիմ, ավելի ամբողջական ու միաբան։ Արևակալի ժամերգության ավարտին Գուգարասնամի առաջնորդը ներկաներին հորդորեց պահքին մասնակից լինեն ոչ միայն սննդակարգը փոխելով, այլ ամեն օր այցելել եկեղեցի և մասնակցել ժամերգություններին։ Սննդակարգը մեծ պահքի մի փոքրիկ մասնիկն է, շատ փոքրիկ մասնիկն է։ Մեծ պահքը առավելապար միտված է հոգևոր առողջացման համար, հետևաբար առանց աղոթքի, առանց աբաշխարության, առանց զղջման, առանց խոստովանության մեղքերի միայն պահք պահել, չուտել ինչ-ինչ սննդամթերք, նշանակում է դիետա պահել։ Դիետան ուրիշ հասկացողություն է, պահքը ուրիշ հասկացողություն է։ Պետք է մենք ավելի շատ մտածենք, պահք պահենք հոգևոր մաքրության և հոգևոր կազդուրման համար։ Ժամերգությունից հետո թեմի բոլոր քահանաները մասնակցեցին քահանայած ժողովին։ Տերսեպու արքեպիսկոպոս Շուրջանը հանձնարարեց քահանաներին հնարավորինս շատ այցելություններ կատարել համայնքներ, հանդիպումներ ունենալ ուսումնական հաստատություններում, հասարակական, սոցիալական կառույցներում և հնարավորինս մոտ լինել ժողովրդին։ Քահանաները ամփոփ ներկայացրեցին վերջին ամիսներին իրենց գործունեությունն ու սրբազանից ստացան համապատասխան հանձնարարություններ մեծ պահքի ընթացքում կատարվելիք ծրագրերի և միջոցառումների մասին։ Վաչե Մատինյան, Արենա Վակյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում առաջարկում եմ դիտել տեսանյութ, որը պատմում է ծաղկաձորյան հերթական երրորյա հավաք հանգստի մասին։
Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ եւ հովանավորությամբ այս անգամ Ծաղկաձորում իրենց երրորդ հավաքանգիստն են անցկացնում Հայաստանում սովորող ջավախցի 200 ուսանողները։ Խոստովանում են նման մտերմիկ միջավայրում ավելի համախմբված երբեք չեն եղել, ու քանի որ առիթը ստեղծվել է, փորձում են ամեն ռոպեն արդյունավետ օգտագործել 3 օր ու մի քանի տասնյակ նախաձեռնություններ։ Ջավախահայ երիտասարդությունը իլուր աշխարհի խոսքով ու գործով ցույց տվեց, որ համախմբված են մեկ ընդհանուր գաղափարի շուրջ, այն է հայապահպանությունը։ Ոչ մի օտար մշակույթ ու մտածողություն չի կարող փոխարինել հայկականին, երիտասարդների համոզմամբ իրենց ուժը առաջին հերթին միասնության մեջ է, իսկ եթե միասին են, ուրեմն պետք է խոսել առաջին հերթին մշակույթի լեզվով։ Երիտասարդներին հայտնի արդեն ավանդական ու սիրված Ծաղկաձորյան երրորդային տարիների ընթացքում մասնակցել է շուրջ 3000 երիտասարդ։ Ի սկզբանե Կարեն Կարապետյանը այս նախաձեռնությամբ նպատակ ունի երիտասարդներին առավել համախմբված տեսնել, հնարավորություն տալ նոր գաղափարներով ու ծրագրերով հանդես գալ։ Այս երրորդային դեպքում պատկերը փոքրինչ այլ է։ Հիմնական նպատակներին զուգահեռ ազգային ժողովի պատգամավորը ցանկանում է հնարավորությունների սահմաններում նպաստել հայապահպանությանը, ջավախահայությանը նեցու ու ապավեն լինելուն, կրթամշակութային ծրագրերին աջակցելուն։ Այս նպատակով մի շարք ծրագրեր են կյանքի կոչվել, մասնավորապես պարգևատրվել են Հայաստանում սովորող 100-ից ավելի բարձր առաջադիմություն ունեցող ջավախցի ուսանողներ, ջավախքում աշխատող մի քանի տասնյակ հայ ուսուցիչներ, բավարարվել են նաև Հայաստանում սովորող ջավախցի բազմաթիվ ուսանողների ուսման վարձի հարցում աջակցություն ցուցաբերելու խնդրանք նամակները, բազմիցս աջակցություն է ցուցաբերվել ջավախքում տերյանական օրերի անցկացման միջոցառումներին և այլն։ Մեր հանգիստը շատ ակտիվ է անցնում, շատ ուրախ եմ, որ եկել եմ այս հանգստին և մասնակցում եմ, շատ հետաքրքիր ժամանակ ենք անցկացնում, նոր ծանոթություններ, նոր ընկերություններ, նոր մարդիկ, նոր բնավորություններ, շատ հետաքրքիր և գունավոր հանգիստ ունենք։ Պատմության մեջ երևի թե սա առաջի դեպքն է, որ այսպիսի մասշտաբներով, այսինքն հավաքվում են 200 ջավախցի ուսանողներ ու հանդիպում ենք մի տանիքի տակ, այսինքն այս պարագայում բնականաբար Ծաղկաձորում, ու պատկերացրեք շատ հաճելի զգացողություն է, նույնիսկ դերևս երբ չէինք եկել և արդեն նոր-նոր էինք ծանոթանում, հավատացեք շատ ջավախցի ուսանողներ ունենք, որ չէինք էլ ճանաչում, ու հիմա մենք կամաց-կամաց շփվում ենք իրար հետ։ Այն փաստը, որ այստեղ հավաքված են բոլոր հավաքվածները, բոլորը ջավախցիներ են, առաջին հերթին այդ մեր համար համախմբան առիթ էր։ Երորդի հավաք հանգստի ընթացքում երիտասարդներին պատգամավոր Կարեն Կարապետյանի ողջույնի խոսքը փոխանցեց պատգամավորի գրասենյակի ղեկավարը։ Նույն օրը երիտասարդների համար առանձնակի կարևոր էր, քանի որ քննարկվեցին Վրաստանի թուրք-ադրբեջանական հարաբերությունների պայմաններում հայերի դերն ու ճակատագիրը, սահմանների գրաքննությունը, հայոց պատմության դասագրքերի մուտքի արգելքը, հայերենի դասավանդման խնդիրները ջավախքում, հայկական եկեղեցիների պահպանության հարցը Վրաստանում և այլն։ Կառուցողական զրույցների արդյունքում երիտասարդները խոստացան առավել ակտիվ լինել, հանդես եկան մի շարք առաջարկներով։ Մեկ խոսքով, այս համախմբման արդյունքն այնպիսին էր, ինչպիսին կցանկանար տեսնել Կարեն Կարապետյանը։ Շատ ուրախ է անցնում, կազմակերպված օրակարգը շատ հաջող է կազմած, ջավախցի ուսանողների կողմից եմ ես ուզում շնորհակալություն հայտնել նմանատիպ հանգիստ կազմակերպելու համար։ Արտակարգ է, առավել ևս, եթե արդեն ընկերանում ես, այդ սկզբի պահը մի փոքր բան էր, խուճապի պահն էր, որ նոր ես եկել, չես հարմարվում, չես տեղավորվում, բայց այդ ընդամենը մի կես ժամ տևեց, ընթացքում արդեն արտակարգ է, ամեն ինչ շատ լավ։ Շրջապատ, որոնց հետ կարելի է ու վստահ եմ, որ հետագայում էլ ջավախքում էլի կշարունակենք շփվել ու ջավախքի խնդիրներին գուցե միասին կարողանանք ինչ-որ լուծում գտնել ապագայում։ 200 հոգի ջավախցիների այս մասնակցությունը պատմական իրադարձություն է և բոլոր ջավախցի ուսանողների անունից հայտնում եմ շնորհակալությունը և երիտասարդները նմանատիպ միջոցառումները կազմակերպելու համար։ Հայկական ազգային պարերի ուսուցում, թենիսի բաց առաջնություն, ինտելեկտուալ և այլ խաղեր, ազատ ժամանց, կարուցողական հանդիպումներ, փորձի փոխանակում և այլն, հագեցած երորյայի ավարտին պարգևատրվում են տարբեր ստուգատեստների առաջատարները։
Տեղեկացնենք, որ ավելի վաղ ծաղկաձորում իրենց երրորդ հանգիստն են անցկացրել Լոռումարզի Թումանյանի, Ստեփանավանի եւ Սպիտակի տարածաշրջաններից 200 երիտասարդներ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանին նման հաճելի միջոցառում կազմակերպելու համար, որը թույլ է տալիս մեզ երիտասարդներից գրկվել եւ մասնակցել հաճելի ինտերակտիվ քննարկումներին եւ հայտնել մեր կարծիքը։ Կարեն Կարապետյանը երիտասարդներին խիստ ուշադրության կենտրոնում է պահում եւ այսպիսի հավաքներ հաճախ է կազմակերպում։ Իհարկե շատ բան ենք սովորում, միմյանց հետ շփվում ենք եւ այս ուխտագնացությունն էլ ավելի է ամրապնդում մեր ընկերությունը։ Հաշվի առնելով, որ արջևում ազգային ժողովի ընտրություններ են, Տաշիր բարեգործական հիմնադրամի հոգաբարձությունների խորհուրդը որոշել է մինչև ընտրությունների ավարտը ժամանակավորապես դադարեցնել հիմնադրամի ծրագրերը։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի նոր ծրագրերի մասին դրանք վերսկսելուն պես հանրությունը կտեղեկացվի։ Սարգիս Գոքորյան, Հերմինե Յավրյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Ծաղկաձոր։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Evadent ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մարտի 2-ին 6-ին սպասվում է առանց տեղումների եղանակ 3-ից 4-ը 5-ի գիշերը շրջանների մեծ մասում։ Ցերեկը Լոռիում, Տավուշում, Սյունիքում եւ Արցախում սպասվում են թույլ տեղումներ։ Արարատյան դաշտում սպասվում է մառախուղ։ Քամին հարավարևմտյան շրջաններում մինչեւ 8 մետր վարկյան արագությամբ կլինի օդի ջերմաստիճանը բացառությամբ արարատյան դաշտի 3-ի գիշերը կբարձրանա 4-ից 5 աստիճանով, ցերեկը կնվազի 2-ից 3 աստիճանով։ Տաշիրում գիշերը կանխատեսվում է 4 աստիճան ցուրտ, ցերեկը մինչեւ 7 աստիճան տաքություն, այստեղ տեղտեղ կնկատվի անպամացություն։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 2 աստիճան տաքություն, այստեղ Սնդիկի Սյունն Արավոտյան ժամանին կգրանցի 11 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 4 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 9 աստիճան տաքություն։ Ջերմաստիճանն այստեղ կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Ստեփանավարում գիշերը կանխատեսվում է 4, ցերեկը մինչև 12 աստիճան տաքություն։ Առանց տեղումների եղանակը կպահպանվի, Արավոտյան կողմ հնարավոր է մառախուղ ցածր տեսանելիություն։ Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 2 աստիճան տաքություն։ Սնդիկի Սյունն Արավոտյան ժամանին կգրանցի 13 աստիճան տաքություն։ Վանաձորում Սնդիկի Սյունը գիշերը կբարձրանա 2 աստիճանով, ցերեկն այնպես չի փոխվի։ Երևանում մարտի 2-ին 5-ի ցերեկը 6-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, 3-ից 4-ը 5-ի գիշերը ժամանակակար ժամանակ սպասվում է թույլ ձյուն, ցածրադիր հատվածներում սպասվում է մառախուղ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 2 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 5 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ եւ դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Փակի H23 ավտոճանապարհի Ուրասարկատ նախփյուր հատվածը, դժվարանցանելի է Ուրասարկատ նախփյուր այլընտրանքային ավտոճանապարհը, M11 ավտոճանապարհի Սոտ Քարվաճար հատվածի 27-ից 34-րդ կիլոմետրը, Արատի եւ Արմավիրի մարզերում առկա է մառախուղ։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Զմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար։ Եղանակի մասին այսօր այսքանը, գարնան շնչով հագեցած ջերմորեն մաղթում, ցտեսություն։